կամ Խանդամյան դուք նոր ողջունեցիք նաեւ սահմանազատումը, Նիկոլ Փաշինյանը երբ որ եկավ իշխանության, ասաց 3 միլիոն վարչապետ կա այս երկրում եւ իրենք են որոշելու։ Հիմա Տավուշում 3 միլիոն չէ, բայց գալիթկո վարչապետներ դեմ են այս գործընթացին։ Դուք ինչպես եք միա կողմանիորեն, միայն իշխանության, միայն ԿՊ-ի որոշմամբ իրականացնում եք։ 2021 թվականին Հայաստանում ընդդեմ են ունեցել արդար, ազատ և թափանցիկ ընտրություններ, ընտրությունների միջոցով ձևավորվել է խորհրդարան, խորհրդարանը ձևավորել է կառավարություն, և այդ կառավարությունը ունի լիազորություն խաղաղության օրակարգով իդեպ եկած կառավարությունը ջանքեր գործադրել խաղաղության հասնելու համար և անում է հենց դա։ 2026 թվականին 2026 թվականին տեղի կունենան ընտրություններ և քաղաքացիները կրկին կտան իրենց գնահատականը և այո, իսկապես ես էլ իմ ձեռքերը կկտրեմ և Տավուշիչ ոչինչ չտա, որովհետև այս պահին Տավուշիչ ոչ ոք ոչինչ չի տալիս։ Տավուշիչի նախկին պետին էր մեղադրում Օնի Գասպարյանի և ասում էր, որ Օնի Գասպարյանն ասել է փաթեթով պետք է ստորագրես Քրեմլին այդ ադրբեջանական, ինչպես դուք եք ասում, այդ տարածքները տալ, և ես չեմ համաձայնվել։ Հիմա փաստորեն Օնի Գասպարյանին հենց այդ նույն ասացի ժամանակ, երբ որ դուք հիշեցիք, այդ նույն հարթակում ասել էր, որ Օնի Գասպարյանն իրեն հորդորել է, իհարկե վերջում Օնի Գասպարյանը հերքեց, բայց հիմա իրականում կատարում է այն, ինչ որ վերագրում էր Օնի Գասպարյանը։ Հիմա տեղի ունենում սահմանազատման գործընթաց երկու կողմերի միջև բանակցված և համաձայնեցված։ Պարոն Խանդանյան, մի հատ ես ես հարցը տամ ունի շարունակություն որպես սահմանազատման։ Հայաստանի տարածքներ կան Ադրբեջանի կազմում, իդ ինչպես է, որ ասենք որոշել եք Ադրբեջանի տարածքները վերադարձվեն, բայց Հայաստանին ասենք Ջողազի ջրամբազի ջրամբարին հարակից, Վերքաբերի արտավայրեր կամ այգիներ, դրանք երբ վերադարձվեն, ինչի հայելը ինչի արվում հայելային։ Այս փուլում սահմանազատման հանձնաժողովները որոշել են սահմանազատումը սկսել այն հատվածներից, որտեղ կան կամ եղել են բնակավայրեր, այսինքն գյուղեր, դրանք վերաբերում են այդ Ադրբեջանի 4 գյուղերի, բայց հետագայում բնականաբար, ինչպես ասացի, ամբողջ սահմանի պերիմետրով պետք է իրականացվեն։ Բայց Ադրբեջանը որևէ պարտավորություն փաստորեն այդ փաստաթղթով չի ստացնում, հստակ նշված են մեր պարտավորությունները և մեր առաջի պանելիքները, բայց իրենց կողմից հենց նույն Բերքաբերի, հենց Արտվաշենի հետ կապված որևէ վստահություն չկա, որ այո, հետագայում այս հարցերն են քննարկվելու և իրենք մեր նման պատրաստական են դառնալ։ Ես համաձայն չեմ այդ մեկնաբարության հետ, նախ պարտավորվում է, որ սահմանազատման գործընթաց շարունակվելու արմատ երջակագրի հիման վրա և խորհրդային վերջին շրջանի քարտեզների հիմքով և նաև համաժամանակյա զուգահեռ ուրեմն զինված ուժերի հետ են քաշվելու և տեղակայվելու են սահմանապահով։ Բայց որևէ հանձնաժողով իրավունք ունի սահմանազատել, այդ հարցը բացացրեց է։ Սահմանազատման հանձնաժողովը իսկապես ստեղծվել է սահմանազատում իրականացնելու լիազորությունը և տրամաբանականը։ Մենք հիմա բանակում ենք կամ չգիտեմ համապատասխան ինստանցիաների ազգային ժողովու, երբ որ սահմանազատման գործընթացը ավարտվի և կողմերի միջև կնքվի պատասխան պայմանագիր, եթե չեմ սխալվում, այդ փաստաթուղթը միջազգային պայմանագիրը, դա բնականաբար պետք է վավերացվի։ Բայց սա, ինչպես հայտարար, դուք պետք է այդ արձանագրությունը շատ ուշադիր կարդալ։ Արձանագրության մեջ ասում են հատվածը համարում է նախնական սահմանազատված։ Այսինքն, երբ որ գործընթացը ավարտվի, այդ ժամանակ կկնքվի պայմանագիր և պայմանագիրը կվավերացվի խորհրդարանը։ Եթե չվավերացվի, հետ կդնան։ Եկեք, դուք գիտեք, բան եք, դուք լրագրող եք։ Իգիտեք։ Շատ ուրախ, որտեղ ձեր հարցադրումները բնականաբար ժողովրդական տրամաբանության մեջ չի եղել միջերկրական Արտվաշենը վերադարձնելու հետ կապված ինչ եք կարծում, հնարավոր է Ադրբեջանի հետ համաձայնության գալ, որովհետև երբեք չենք լսել իրենց կողմից, օրինակ Արևի կողմից, որ նման հարցերն են վերսահմանազատման արդյունքում, այո, իհարկե պատրաստեն Արտվաշենը։ Դուք տեսաք, որ այս արձանագրության մեջ նաև արձանագրված է, որ հետագա սահմանազատման գործընթացը պետք է շարունակվի տրամաբանությամբ, այդ թվում և անկլավների, էքսկլավների հարցերը, սա նշանակում է, որ հաջորդ փուլում կամ սահմանազատման որևէ փուլում, պարտադիր չէ, որ հաջորդ փուլը դեռ լինի, Հայաստանը բոլոր իրավական հիմքերը ներկայացնելու է Արտաշենի, Հայաստանի սուվերենիտետի վերաբերյալ և նաև պետք է տեղ ունենա այդ մեծ համար էքսկլավի, Ադրբեջանի տեսանկյունից անկլավի սահմանների սահմանազատումը։